Առողջության բանաձևը մենք ինքներս ենք կազմում։ Մնում է միայն հետևողական լինել սեփական առողջությանը և պահպանել այն։ Մոտակա րոպեների ընթացքում մենք կտեղեկանանք բոլոր այս կանոններին։ Իհարկե դուք դիտում եք կյանքի համը, հաղորդում, որ վերաբերում է առողջ ապրելակերպին։ Դիտենք, թե ինչ է սպասվում այսօր մեր եթերում։ Ինչ են խորհուրդ տալիս բժիշկները, ինչպես է պետք պայքարել հիվանդությունների դեմ, գետնանուշի կարակ, մթերք, որը պարունակում է օմեգա 3 ճարպաթթու, իսկ որ դեպքում է այն օգտակար, մարմնամարզական շարժումներ, որ առողջացնում է, հավքիթի դիետա, հասանելի, հեշտ ու արդյունավետ, ինչպես վերացնել շուրթերի ճաքերը, ինչ միջոցներ է առաջարկում ժողովրդական բժշկությունը, դիտում ենք ու տեղեկանում մեր եթերում։ Անհրաժեշտ խորհուրդներ, բաղադրատոմսեր, ժողովրդական ավանդական բուժիչ միջոցներ։ Իհարկե քիչ անց կհայտնվեն հենց ձեր հարցերի պատասխանները։ Դիտում ենք բժշկական խորհուրդներ ամենօրյա էջը։ Ինչ է պետք անել սննդային թունավորումների ժամանակ, ինչ միջոցներ է պետք ձեռնարկել։ Անահիտ Գասպարյան։ Ինչպիսի կլինիկական նշաններ են դիտվում սննդային թունավորման ժամանակ։ Հիմնական կլինիկական նշանը դա սրտխառնոց փսխում լուծ համադրությունն է, սակայն այն կարող է ուղեկցվել նաև ավելի լուրջ ախտաբանական պրոցեսների հետ միասին։ Եթե սննդային թունավորումը մանրիական բնույթի է, ուստի թունավորումը առաջանում է սնունդ ընդունելուց 1 ժամ անց։ Եթե վիրուսային բնույթի է, կարող է առաջանալ 12-ից 48 ժամ հետո։ Եթե քիմիական սննդային թունավորում է, ուստի կարող է թունավորումը առաջանալ վտանգված սննդամթերք ընդունելուց կես ժամ անց։ Սննդային թունավորումների տարատեսակներից մեկը դա բոտուլիզմն է, որի դեպքում չպետք է կորցնել թանկագին ժամանակը և հիվանդին անմիջապես պետք է հոսպիտալացնել հիվանդանոց, քանի որ յուրաքանչյուր րոպեն կարող է լինել ճակատագրական և կարող է հիվանդին կորցնել։ Ինչ է պետք անել սննդային թունավորումների ժամանակ։ Առաջինը, պետք է հիվանդին մեծ քանակությամբ հեղուկ խմացնել, որպեսզի առաջացնենք փսխման ռեֆլեքս, որից հետո տոքսիներ արամիջից հանելու համար տալիս ենք ակտիվացված ածող 10 կիլոգրամ քաշին 1 հապ և կատարում ենք մակրո հոգնա։ Սննդային թունավորումների ժամանակ տոքսինները հանելու համար կարելի է նաև հիվանդին տալ վիտամին C։ Սակայն եթե հիվանդը շատ է կորցրել հեղուկի քանակ, ինքնուրույն չի կարողանում խմել հեղուկը, ուստի չի կարելի այլևս հապաղել, պետք է հիվանդին հոսպիտալացնել, որտեղ հիվանդը կստանա համապատասխան բուժում, քանի որ օրգանիզմի խիստ ջրազրկումը կարող է բերել ախտաբանական այլ պրոցեսների առաջացմանը։ Որպեսզի զերծ մնաք սննդային թունավորումներից, գնումներ կատարելիս հետևեք ձեր գնած սննդամթերքի պահպանման պայմաններին և ժամկետին։ Շուտ փչացող սննդամթերքները, պատրաստի սնունդը արդեն պետք է պահպանվեն սառնարանային պայմաններում։ Մի կերեք թերխաշ ձու կամ վատ թերմիկ մշակում անցած կենդանական ծակման սննդամթերք, ոչ պաստերիզացված կաթ, որտեղ դրանք կարող են իր մեջ պարունակել միկրոբներ, որոնք կարող են ձեր մոտ սննդային թունավորման պատճառ հանդիսանալ։ Աղցանները օգտագործեք պատրաստելուց անմիջապես հետո, մայոնեզով և թթվասերով համեմեք միայն մատուցելուց առաջ։ Պատրաստի սննդամթերքը սառնարանային պայմաններում պետք է պահվի 72 ժամից ոչ ավել, իսկ արդեն պատրաստի աղցանները 2 ժամից հետո օգտագործման ենթակա չէ։ Սննդամթերք գնելիս ուշադրություն դարձրեք նաև ձեր գնած սննդամթերքի արտաքին տեսքին և համային հատկանիշներին։ Բացի այդ, մի չարաշահ է գազավորված էներգետիկ ըմպելիքները, սննդակարգում չօգտագործել անհայտ ծակման սնկեր, տան պայմաններում պահածոյացված սննդամթերքը նույնպես չի կարելի օգտագործել, բազմիցս դրա մասին խոսել ենք, քանի որ դրանք կարող են բոտուլիզմի պատճառ հանդիսանալ, ինչպես նաև հատկապես երեխաների և հղիներին հակացուցված է տան պայմաններում կոնսերվացված սննդամթերքների օգտագործումը։ Խուսափեք ճարպոց սննդի չարաշահումից, ինչպես նաև սննդամթերք օգտագործեք քիչ քանակությամբ, ընդմիջումներով և հերթականությամբ։ Սննդային թունավորման դեպքում, եթե դուք համոզված եք, որ դա սննդային թունավորում է, ինչ ենք անում։ Առաջինը, հիվանդը պետք է խմեցնել մեծ քանակությամբ հեղուկ, ջուր, 1 լիտրից ավել,
որպեսզի կատարենք ստամոքսի լվացում։ Եվ առաջացնում ենք փսխման ռեֆլեքս, որից հետո տոքսիները հեռացնելու համար տալիս ենք ակտիվացված ածուխ 10 կիլոգրամ քաշին 1 հապ։ Կատարում ենք մակրոխոգնը։ Թունավորման երևույթները կարելի է հանել ժողովրդական բժշկության կողմից առաջադրվող բաղադրատոմսերով։ Խորհուրդ է տրվում օգտագործել իմբիրով պատրաստված թեյ, ինչպես նաև խատուտիկից և անթարամից պատրաստված թեյերը նույնպես հանում են թունավորման նշանները։ Առիթից ելնելով կուզենայի նշել, որ իմա բժշկական կենտրոնում կատարվում են բազմաթիվ հետազոտություններ, գործում են ակցիաներ, ներկապահին կատարվում է լյարդի վահանաձև գեղձի անվճար հետազոտություն 4D սոնոգրաֆիկ ապարատի միջոցով, կատարվում է ճիճվագրության ստուգում համակարգչային մեթոդով 4-ից 14 տարեկան երեխաների մոտ և ողնաշարի անվճար զննում։ Բացի այդ, բոլոր գործիքային հետազոտությունները կատարվում են շատ մատչելի տարբերակով։ Կենտրոնում գործում է բարձրակարգ լաբորատորիա, որը կարող է հաշված ժամերի ընթացքում տալ ձեր հետազոտությունների արդյունքների պատասխանը։ Կատարվում է էխոսրտագրություն, հոլտեր մոնիտորինգ և անոթների դուպլեքս հետազոտություն։ Հետազոտվեք և եղեք առողջ։ Գետնանուշի կարակը շատ սննդարար մթերք է, որը նաև էներգիա է հաղորդում։ Այն առկա է նաև մեր շուկայում և հայտնի է որպես հիանալի նախաճաշ։ Գետնանուշի կարակը ստանում են Գետնանուշից։ Այն առաջին անգամ պատրաստել են 19-րդ դարասկզբին Միացյալ Նահանգներում, որից հետո այն սիրվեց շատերի կողմից ու տարածում գտավ աշխարհով մեկ։ Այն հիմնականում լինում է 3 տեսակի, որոնցից յուրաքանչյուրը ունի տարբեր գույն և արտադրվում է տարբեր երկրներում։ Առավել սննդարար է Գետնանուշի այնպիսի կարակը, որը պատրաստվում է սառը սեղմվածության արդյունքում, այն կիրառվում է նաև բուժական նպատակներով։ Իսկ ինչ քիմիական բաղադրությամբ է հարուստ գետնանուշի կարակը։ Շատերը կարծում են, որ այս մթերքը հարուստ է կալորիականությամբ և գիրացնում է, միթե դա այդպես է։ Գետնանուշի համային հատկանիշները պայմանավորված են նաև քիմիական բաղադրությամբ։ Այն պարունակում է դյուրամարշ ճարպեր, յուրահատուկ ամինաթթուներ, օմեգա-6, օմեգա-9 ճարպաթթուներ, որոնք օգտակար են ցանկացած մարդու, լավացնում են հորմոնալ վիճակը, ամրապնդում իմունիտետը, նպաստում են նյարդային համակարգի գայունացմանը։ Այս մթերքը պարունակում է նաև B8, A, B1, E, D, B4, B2 խմբի վիտամիններ, որոնցից ցանկացածն էլ օգտակար է առողջությանը։ Այնպես որ սնվելով գետնանուշի կարակով կարելի է լավացնել տեսողությունը, կանխել բորբոքային խնդիրները, լավացնել լյարդի աշխատանքն ու նպաստել լեղաքարային հիվանդությունների կանխմանը։ Բ-խմբի վիտամինները կլավացնեն մազերի մաշկի եղունգների որակը։ Հիշեցնենք, որ գետնանուշի կարակում պարունակվում են նաև մանգան, յոդ, ցինկ և այլ օգտակար ու վիտամին նյութեր։ Առհասարակ գետնանուշն ունի վերքերը շուտ ապակինող հատկություն, օգտակար է էկզեմայի ժամանակ, այն ամրապնդում է մկանային հատվածը, խորհուրդ է տրվում օգտագործել երկարատև հիվանդությունից, ծանրաբեռնված աշխատանքային օրվանից հետո։ Շատերը կարծում են, որ գետնանուշի կարակը գիրացնում է, շտապենք տեղեկացնել, որ այդպես չէ, եթե չեք չրաշահում։ Այն շատ օգտակար է հատկապես իշեմիկ հիվանդության ժամանակ, չի թողնում, որպեսզի թրոմբային հիվանդություններ առաջանան։ Ժողովրդական բժշկության մեջ կիրառվում է նաև գետնանուշի յուղը, որը կարելի է խառնել հարած դդումի հետ ու ստանալ լեղամուխ միջոց։ Գետնանուշի կարակը օգտակար է արյան հետ կապված հիվանդությունների սակավ արյունության դեպքում, այն հակացուցված է նաև շաքարային դիաբետով հիվանդ մարդկանց։ Եթե անկյունության հետ կապված խնդիրներ ունեք, ապա մի հրաժարվեք այս մթերքից։ Այն կանխում է նաև աչքերի փառակալումը, կոնյուկտիվիտը։ Գետնանուշի յուղը ևս լայն կիրառում ունի։ Այն օգտագործում են սննդում, դեղերի արտադրության մեջ ու որպես կոսմետիկ միջոց։ Այն կարելի է կիրառել մաշկային խնդիրների ժամանակ, քանի որ պարունակում է A և E խմբի վիտամիններ, օգտակար է չոր մաշկի դեպքում, քանի որ մաշկը փափուկ և էլաստիկ է դարձնում։ Իսկ որպես դիմադրողականությունը բարձրացնող միջոց կարող եք օրական 1 անգամ 1 թեյի գդալի չափով գետնանուշի
ճանուշի յուղ խմել։ Այն հակացուցված է միայն անհատական ալերգիաների ժամանակ։ Ինչպես հասկացան, գետնանուշը դրակարակը եւ յուղը չափի մեջ օգտագործման դեպքում շատ օգտակար են, այնպես որ ձեր բերեք եւ առողջացեք։ Այսօր կարաչարկենք ձեզ հավկիթի դիետա, այն պարզ է, արդյունավետ եւ դյուրին։ Սա հավկիթի դիետա է, այն քաղցած չի թողնի, գտա վիտամինների անհրաժեշտ քանակ, առհասարակ հավկիթը հագեցվածության զգացողություն է առաջացնում, այն պետք է իրականացնել մեկ շաբաթ, այժմ անցնենք թույլատրելի մթերքներին ու ճաշացանկին, նախաճաշին պետք է սնվել մեկ հատ թուրինջով, երկու հատ եփած հավկիթով ու մեկ բաժակ կանաչ թեյ խմել, ճաշին սնվեք մեկ հատ նարինջով, մեկ հատ հավկիթով ու հավի ֆիլեյով, ընթրիքին օգտվեք առանց կաշի մեկ կտոր հավի մսից ու մեկ բաժակ մածունից, այժմ կառաջարկենք ևս մեկ տարբերակ։ Նախաճաշին սնվեք երկու հատ եփած հավկիթով ու մեկ բաժակ ցիտրուսային հյութ խմեք։ Ճաշին սնվեք երկու հատ նարինջով, շոգե խաշած հավի ֆիլեյով ու մեկ բաժակ ջուր խմեք։ Ընթրիքին սնվեք երկու հատ եփած հավկիթով ու մեկ բաժակ հանքային ջուր խմեք։ Ինչպես հասկացաք, դիետայի ժամանակ պետք է օգտվել հավկիթից ու ցիտրուսայիններից։ Կարելի է նաև օգտվել ձկան ֆիլեյից, թեթև բանջարեղենային աղցանից, խոտաբույսերից, որպեսզի դիետան արդյունավետ լինի։ Օգտվեք հանքային ջրից, անյուղ կաթնամթերքներից, իսկ վերջին օրերին հրաժարվեք ընթրիքից։ Կարելի է օգտվել նաև հում ձվից, եթե չունեք առողջական խնդիրներ, այն ևս օգտակար է։ Դիետան իրականացնելիս հեղուկներից շատ օգտվեք, լավ կլինի, եթե սպորտով զբաղվեք, ինչը կօգնի արագ ժամանակահատվածում հասնել դրական արդյունքի։ Օգտվեք հավկիթի և ցիտրուսայինների դիետայից, ազատվեք ավելորդ կիլոգրամներից, իսկ եթե այն ձեզ դուր չեկավ, ապա հետևեք մեր հաղորդումներին, քանի որ մենք առաջարկում ենք ձեզ տարատեսակ դիետաներ։ Ինչպես վերացնել շրթունքների ճաքերը, ունենալ գեղեցիկ, խնամված և իհարկե հարթ շրթունքներ։ Մի հեռացեք, քանի որ առաջարկվելու են նաև ժողովրդական բժշկությունից տարբերակներ։ 4 ճաքճքված շուրթերն անհանգստացնում են շատերին, բայց իհարկե այս հարցը ևս ունի լուծման իր տարբերակը։ Եթե իհարկե հետևեք մի քանի պարզ կանոնների, նախ սկսենք այն սխալից, որն էլ առաջացնում է խնդիրը։ Սխալ է շրթունքները հաճախ լեզվով թռչելու սովորությունը։ Իհարկե սա վնասդաբար է ստացվում, բայց ունի միայն ժամանակավոր բնույթ, որից հետո շուրթերը էլ ավելի են սկսում ճաքճքել ու չորանալ։ Եթե շրթունքներն արդեն ճաքճքել են, ապա մի փոքեք կաշին ու մի կծեք շուրթերը, այլ օգտվեք տարբեր յուղերից, որոնցով պետք է պատել շուրթերը։ Նման հարթեցնող միջոցներից պետք է օգտվել օրական մի քանի անգամ ու գիշերը մաքրել ևս պետք չէ։ Շատ օգտակար է կոկոսի, ձիթապտղի յուղը, ալոին ևս հիանալի տարբերակ է, որ օրոշված է բուժի չատկությամբ, այնպես որ ձեռք բերեք այնպիսի կոսմետիկ միջոցներ, որոնք պարունակում են այս բուսատեսակը։ Այն արագորեն կվերացնի շուրթերի ճաքերը, բացի այդ ունի հակաբացիլային հատկություն։ Օգտակար է նաև մեղրը, որին կարող եք մի քանի կաթիլ գլիցերինի յուղ ավելացնել ու շուրթերին քսել գիշերային ժամերին։ Ճաքերի դեպքում օգտակար է նաև մեղրը խառնել շաքարին ու մի քանի րոպեով շուրթերին դնել։ Մենք ամեն օր առաջարկում ենք ձեզ կատարել մարմնամարզական շարժումներ։ 10 րոպե մարզվելով կարելի է հասնել դրական արդյունքի։ Մարզվեք մեզ հետ միասին և ակտիվություն ցուցաբերեք։ Այս վարժության ժամանակ աշխատում են ուսերը, ձեռքերը ու ակտիվանում են մկանները։ Ձեռքերով հրումներ ենք կատարում, բացում ու փակում ձեռքերը, որպեսզի աշխատեն ողջ մկանները։ Հիշեք, որ յուրաքանչյուր վարժություն պետք է կատարել 10-ից 15 անգամ, ընդմիջել ու կրկին կատարել։ Վարժություն նախատեսված ձեռքերի բազկային հատվածի համար, բարձրացրեք ու իջեցրեք ձեռքերը, կատարեք կրկին 10-ից 15 անգամ։
Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Այսօրվա համար այսքան է, իսկ ես հիշեցնեմ, որ մենք հանդիպում ենք յուրաքանչյուր երկու շաբթի ծուրփաթ։ Փնտրեք մեզ ATV-ի եթերում, մեր հաղորդումները առկա են նաև YouTube-ում, կհանդիպենք շատ շուտով։